Բարև, ես Նարեկն եմ, սովորում եմ Երևանի Հերթոստոյանյան համահարաբերական հիմնական դպրոցի 9-րդ դասարանը։ Ու այսօր կփորձեմ ստանալ թթվածին լաբորատոր պայմաններում, ինչի համար նախորդ ամրակալանին ամրացրել եմ երկու սրվակ, որոնցից առաջինի մեջ ավելացնում ենք ջազնի պերօքսիդ, որի վրա էլ ավելացնում ենք կատալիզատոր մանգանի քարավարոս։ Անմիջապես փակում ենք խցանով, որին ամրացված է խողովակ ու խողովակի երկրորդ ծայրը իջեցնում ենք երկրորդ ծրվակի մեջ։ Տեղի ունենում քիմիական ռեակցիա, քանի որ մեզ հայտնի է, որ կատալիզատորները նյութեր են, որոնք իրենք որակապես ու քանակապես չսպառվելով արագացնում են քիմիական ռեակցիան, անջատում են թթվածին երկրորդ ծրվակի մեջ, իսկ դրա առկայությունը ստուգելու համար այժմ ենք առկայծող մարխը։ Հանգցնում ենք և իջնում սրվակի մեջ։ Ասում ենք, որ մարխը այրվում է, դա բացատրում է այն փաստը, որ թթվածինը այրման նպաստող նյութ է, գազ է, մեր ստացած թթվածին առկայությունը կարող ենք ստուգել նաև երկրորդ եղանակով, իջեցնելով խողովակը ջրի մեջ։ Տեսնում ենք, որ դուրս են գալիս փողբջակներ, ինչը հաստատում է, որ մենք ստացանք թթվածին։ Հզոր գիտություն, հզոր Հայաստան։